Բարի լույս։ Սիրելիներ, եղել է դեպքեր, երբ ընտրություն կատարեք եւ վստահ լինեք ձեր ընտրության մեջ։ Իմանաք, որ այն, ինչ դուք որոշել եք, ինչ որ մեկի հետ կապված, դա ամենալավն է, ամենապարին է։ Բայց գալիս է մի պահ, երբ այն մեկը, ում մասին որ ընտրությունը կատարվել էր կամ ում համար որ այդ ընտրությունը արվել էր, որոշումը կայացվել էր, այդ մեկը չի արդարացնում իրեն։ Ինչքան տխրություն ձեզ կպատի, ինչքան ձեր սիրտը կնեղվի, կասեք, մենք փորձեցինք ամեն բան անել, որ լավ լինի իր կյանքը։ Մենք ի սկզբանե այդպես էինք ծրագրավորել, այդպես էինք որոշել, այդ էր մեր ծրագիրը, մեր ունեցած, բայց այս մարդը չուզեց, որ մեր ցանկացած ճանապարհով գնա, եւ ափսոսանք եք ապրում, իհարկե, թողնելով այդ մարդուն ազատ, որ ապրի այնպես, ինչպես ինքն է ուզում։ Շատ դեպքերում ծնողների մոտ է այսպես լինում, երբ ծնողները որոշում են իրենց զավակների համար ինչ-որ մի լավ բան անել, բայց զավակները երբեմն լինում են ապերախտ եւ թողնում են ծնողի որոշումը, ինքնակլուխ քայլերի են դիմում առարկների եւ արդյունքում հայտնվում են փորձանքի եւ անհաջողության մեջ։ Տեսեք ինչ է ասում Պողոս Առաքյալը սիրելիներ Եփեսացիներին ուղված նամակի առաջին գլխի մեջ։ Օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ օրհնեց մեզ ի Քրիստոս ամենայն հոգեւոր օրհնությամբ երկնային աշխարհում։ Նա ընդրեց մեզ Քրիստոսի միջոցով նախքան աշխարհի արարումը, որպեսզի մենք սուրբ եւ անարատ լինենք նրա առաջ սիրով։ Նախասամանեց մեզ որդեգրության Հիսուս Քրիստոսի միջոցով ըստ իր կամքի հաջության։ Գովենք նրան այն փառքի համար, որով երջանկացրեց մեզ իր սիրելիով։ Նրանով է, որ ունենք փրկություն նրա արյան միջոցով մեղքերի թողություն ըստ իր շնորի մեծության չափի, որ եւ առատացավ մեր մեջ ամենայն իմաստությամբ եւ գիտությամբ։ Սիրելիներ, ուրեմն նա ընդրեց մեզ Քրիստոսի միջոցով նախքան աշխարհի արարումը։ Հիմա պատկերացրեք եւ հասկացեք, որ Աստված մեզ ընտրել է աշխարհի արարումից առաջ Քրիստոսի միջոցով, որբիսի յուրաքանչյուր մեկիս կյանքը Քրիստոսով լավ լինի, ամբողջական լինի։ Նրա փափագը այն էր Հայր Աստծո, որ մենք յուրաքանչյուր մեկը սարժանանանք այն հավիտենական կյանքին, որ պատրաստեց մարդու համար, եւ շարունակում է այդ փափագը պահել մեր կյանքի մեջ։ Դրա համար տվեց իր որդուն, որպեսզի ով նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Աստված ուզում է, որ մենք ավելի լավը լինենք, քան մենք ենք պատկերացնում։ Եվ հիմա տեսեք, թե քանի անգամ օրվա մեջ մենք մերժում ենք տիրոջ կամքն ու ցանկությունը մեր կյանքի մեջ։ Ինչպես զավակները ծնողներին են մերժում, ինչպես իմ ասած առաջին օրինակը, որտեղ ուզում ես ինչ-որ մի լավ բան անես, բայց դիմացինը չի գնահատում եւ չի հասկանում։ Արդյոք մենք այսօր գնահատում եւ հասկանում ենք Աստծո այն մեծ սերը, որ կա մարդու նկատմամբ։ Ահա եւ ցեզ այսօր հոգեվոր նախաճաշի թեմա, սիրելիներ։ Մտածեք խորեք օրվա ընթացքում, որքանով ենք մենք հավատարիմ տիրոջը, որքանով ենք մենք գնահատում Աստծո սերը, նրա ողորմությունը, հայրական խնամքը, հոգատարությունը մեր կյանքի մեջ։ Արդյոք մենք լսում ենք տիրոջ ձայնը եւ փորձում ենք ապրել այնպես, ինչպես Տերը կուզեր։ Իհարկե, եթե ապրենք տիրոջ կամքով, հաջողության մեջ ենք լինելու։ Եթե ոչ, Տերը մեզ ազատ է թողնում, ասելով՝ գնա եւ ընտրիր, ինչպես դու ես ուզում ապրես, բայց քո ընտրության արդյունքից երբեք ու երբեք չդժգոհես եւ չփողոքես, որովհետեւ դա է քո ընտրությունը։ Իսկ մենք քրիստոնյաներս անշուշտ պետք է ընտրենք Աստծո ճանապարհը, որովհետեւ դրա մեջ է մեր կյանքը, մեր երջանկությունը, մեր հավիտենությունը։ Բարի եւ խաղաղ ձեզ բոլորից, սիրելիներ, Աստված օրհնի ամենքիս։